Շնորհակալություն, մեծարգո պարոն վարչապետ, հարգելի գործընկերներ, ձեզ եմ ներկայացնում շահումով խաղերի, ինտերնետ շահումով խաղերի և խաղատների մասին, Հայաստանի Հանրապետության օրենքում լրացում կատարելու մասին և վիճակախաղերի մասին, Հայաստանի Հանրապետության օրենքում լրացում կատարելու մասին, Հայաստանի Հանրապետության օրենքների նախագծերի փաթեթը։ Նախագիծը պատրաստվել է ազգային ժողովի պատգամավոր Գևորգ Պապայանի կողմից և մեր կողմից ենթարկվել է խմբագրական փոփոխությունների։ Նախագծով առաջարկում է կարգավորել խաղային հաշիվների գումարների մուտքագրման հետ կապված հարաբերությունները և մասնավորապես սահմանել, որ առաջինը ինտերնետ շահումով խաղերի դեպքում հատուկ խաղային հաշիվը կարող է համալրվել բացառապես տվյալ խաղացողին պատկանող բանկային, այդ թվում քարտային հաշիվների միջոցով, և երկրորդը արգելվում է տոտալիզատորների մասնակիցների հաշիվներին դրամական միջոցներ մուտքագրել և ելքագրել կանխիկ եղանակով։ Նշված հաշիվները համալրվում են և հաշիվներից գումարը ելքագրվում են միայն անկանխիկ եղանակով։ Տոտալիզատորի մասնակցի հաշիվը կարող է համալրվել բացառապես տվյալ խաղացողին պատկանող բանկային հաշիվների միջոցով։ Նախագծի ընդունումը նախ և առաջ միտված է նրան, որպեսզի յուրաքանչյուր խաղացող կատարի խաղադրույք միայն իր խաղային հաշվից և իրեն պատկանող հաշվի միջոցներից, սրանով էլ ավելի վերահսկելի դարձնելով իր վարքագիծը։ Մյուս կողմից խաղացողները, ովքեր չունեն սեփական բանկային հաշիվներ կամ իրենց պատկանող հաշիվների վրա կիրառված են արգելանքներ կամ հանդիպում են այլ խոչընդոտների բանկային ծառայությունների իրականացման իմաստով, հնարավորություն չեն ունենա մասնակցելու շահումով խաղերին, կատարելու խաղադրույքներ կամ համալրել հատուկ խաղային հաշիվները։ Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, սա նույնպես մեր կարևորագույն սկզբունքային բարեփոխումներից է, որը ինձ համար ունի շատ երկար պատմություն, և այդ պատմությունը սկսվում է ինձ համար երևի 2015 կամ 2016 թվականին Կապանում ունեցած, բակերից մեկում ունեցած հանդիպումից, երբ շենքի բնակիչները հիմնականում կանայք իմ ուշադրությունը հրավիրեցին են փաստի վրա, որ շենքերի արանքում, գործնականում ամեն շենքի մոտ, երբեմն նույնիսկ շքամուտքի մոտ բուքմեյքերական գրասենյակներ կան, և նրանք ասում էին, որ Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատում աշխատող իրենց ամուսինները աշխատավարձի օրը տուն են բերում միայն աշխատավարձի մի մասը, որովհետև աշխատավարձ ստանալու օրը նախ մտնում են բուքմեյքերական գրասենյակներ, հետո նոր գալիս են տուն, սրանից բխող հետևանքներով։ Իշխանություն ստանձնելով, կառավարումը երկրի ստանձնել, հաջորդ պատկերը, երբ որ մենք 2018 թվականի քայլարշավն ենք սկսել, գործնականում բոլոր գազալցակայանների մոտ մեզ մոտենում էին մարդիկ և ասում էին, տեսեք, այստեղ այս խաղային ավտոմատները դրված են, երիտասարդների մեծ մասը պարտքերի տակ են, սրանից բխող այլ էֆեկտներով, վեճեր, կռիվներ, պարտքեր, չվերադարձվող հանցավորության, աճ և այլն և այլն։ Մենք առաջին փուլով շատ մեծ դժվարությամբ լուծեցինք այս հարցը, այսինքն բոլոր գազալցակայանների այդ խաղային ավտոմատների գործունեությունը արգելեցինք։ Ընդ որում ես ուզում եմ ձեր ուշադրությունը հրավիրել հետևյալ փաստի վրա։ Այստեղ պատճառահետևանքային ուղիղ կապեր չունենք, նաև կամ գուցե ունենք, դա վերլուծելու հարց է։ Ես ուզում եմ, բոլորս երթևեկում ենք մայրուղիներով, խնդրում եմ ուշադրություն դարձրեք գազալցակայանների հենց թեկուզ արտաքին տեսքին, թե վերջին 5 տարվա ընթացքում ինչպիսի փոփոխություններ են տեղի ունեցել, սկսած միայն ֆիզիկական տեսքին և մատուցվող ծառայություններին։ Երբ որ մենք այդ խովակը փակեցինք, մարդիկ ստիպված էին մտածել ավելի քաղաքակիրթ բիզնեսի մասին, այնտեղ հայտնվեցին ամենատարբեր ծառայություններ։ Կներեք, մենք լավա, որ մոռացել ենք, բայց 16-17-18 թվականներին ամենամեծ հարցերից մեկը, որ նույնիսկ խորհրդարանական հարթակներից էր քննարկում, այն էր, որ պատուրիստները զուգարանի ծառայություններից օգտվելու և այլնի պրոբլեմներ չունենք։ Ես հիշում եմ, որ այն ժամանակ մենք քննարկում ենք, ասում ենք կարգավորումներ, այդ բոլոր գազալցակայաններին, բենզալցակայաններին պետք է կարգավորումներ տանք, որպեսզի այդ ծառայությունները հասանելի լինեն։ Եվ հիմա ուղղակի նկատելի է, թե սկսած արտաքին տեսքից ինչ փոփոխություններ են դրանք ենթարկվել։ Հաջորդը,
Մենք բուկմեյքերական գրասենյակների գործունեությունը ըստ էության բանարեցինք, փակեցինք կամ էականորեն սահմանափակեցինք։ Ես հիմա չեմ հիշում ինչ կոնկրետ որոշումներ են կայացրել, բայց այդ բուկմեյքերական գրասենյակները վերացան։ Ընդ որում ուզում եմ հիշեցնել, որ երկու որոշումների կայացումն էլ ուղեկցվել է բողոքի ակցիաներով, որ տնտեսական հարված ենք հասնում, աշխատատեղեր ենք կրճատում, շատ սիմվոլիկ է, որ մենք այսօր խոսում ենք այս աշխատատեղերի մասին։ Հաջորդ խնդիրը այն խնդիրն էր, որը մենք այսօր լուծում ենք, որովհետև բուկմեյքերական գրասենյակները վերացան, բայց մարդիկ գնում էին այդ բաներով, այդ տերմինալներով, կանխիկ միջոցներ էին դնում իրենց, այսպես ինչ էր կոչվում դա, հա, ինչ-որ բանկար դրամապանակ, էլեկտրոնային դրամապանակներից, և այնտեղից էին խաղադրույքներ իրականացնում։ Մենք ժամանակի ընթացքում փոխեցինք այդ կարգավորումը, նաև պահանջելով, որ դա նույնականացվի, թե ում է պատկանում այդ դրամապանակը։ Հետո ի հայտ եկավ այլ խնդիր, որը կար նաև, երբ որ մարդիկ, ինչ ենք սա նույնականացնում, որովհետև մենք արձանագրում ենք, որ օրինակ պետական ծառայության մեջ գտնվող մարդիկ, ընտանեկան նպաստներ ստացող մարդիկ, ասենք մարդ 27,000 դրամ պետությունից ընտանեկան նպաստ ստանում, ենթադրենք ամիս 200,000 դրամի կամ 1,000,000 դրամի խաղադրույքը իրականացնում։ Եվ որ մենք կամ կներեք ռիսկի կոնտինգենտ, այն իմաստով, որ ասենք ընդհուպ հատուկ ծառայությունների աշխատողներ կարող են խաղամոլության խնդիր ունենալ, որ ինքնին իր հետ բերում է կոռուպցիոն և այլ տեսակի ռիսկեր։ Եվ այս պրոցեսի ընթացքում արձանագրեցինք, որ օրինակ բրոկերներ են ի հայտ գալիս, որոնք իրենց, ինքը ոչ մի տեղ չի աշխատում, դրամապանակներով, ասենք ենթադրենք 100,000,000-երի շրջանառությունը, որովհետև ստեղ զանգում են այս դրույքի այսքան և այլն, որը ըստ էության ապուրինի գործունեություն է, և նաև գիտենք, որ քրեակատարողական հիմնարկներից շատ մոդայիկ այդ ծառայությունները, քրեակատարողական հիմնարկներում գտնվողներին մատուցել այդ ծառայությունները, և հիմա մենք ինչ ենք ասում, ասում ենք, որ կանխիկ այդ էլեկտրոնային, այդ դրամապանակները չեն կարող լիցքավորվել, կարող են լիցքավորվել անկանխիկ միայն բանկային հաշվից և կամ բանկային քարտից։ Այսինքն մենք բացառում ենք որևէ անհետագծելի խաղադրույք, որը շատ կարևոր է, ուզում եմ հիշեցնել, որ մենք նաև կարգավորումներ ենք արել որոշակի շահումով խաղերով զբաղվող և խաղատների գործունեության հարկման տրամաբանության մեջ ենք փոփոխություններ կատարել և հարկային որոշակի լրացուցիչ պարտավորություններ ենք դրել, այդ թվում ամեն պետական տուրք շրջանառությունների հետ կապված, և շատ ուրախ եմ, որ մենք այս ոնց որ թե այս բարեփոխման գործընթացի վերջին հանգրվանն է զուտ խաղադրույքներ իրականացնելու մասով, բայց մենք իհարկե խաղատնային գործունեության հետ կապված աշխատում ենք և լրացուցիչ հարկային կարգավորումներ նույնպես իրականացնենք։ Համեցեք, պանովանս։ Պան վարչապետ, ներկա կարգավորներով օրենքը հնարավորություն է տալիս խաղացողներին իրենց խաղային հաշվին կցել բանկային հաշիվներ, քարտային հաշիվներ, որը իրենց չեն պատկանում։ Այս կարգավորմամբ մենք պահանջում ենք, որպեսզի այդ դրամապանակ ունեցողին կցվի միայն իրեն պատկանող իրա անունով քարտային և բանկային հաշիվ, սրանով հետագայում մենք հնարավորություն կունենանք արդեն սահմանափակումներ մտցնելու այլ փոփոխություններով ձեր ասած նպաստացողների կամ վարկային պարտավորություններ ունեցողների, այսինքն այս գործիքը արդեն մեզ հնարավորություն կտա վերլուծություն իրականացնել այդ մարդկանց պրոֆիլները և սահմանափակումներ ներդնել այս ուղղությամբ։ Այո, հաջորդ քայլը արդեն մենք մեր սոցիալական աջակցության ծրագրերին, նպաստառումներին և այլն, մենք կփոխկապակցենք, որովհետև անտրամաբանական է, գիտեք, եթե մարդը ամիս 100,000 դրամ օրինակ պարտվում է օնլայն կազինոյում, ինչի պետք է պետություն, կառավարությունը իրեն 27,000 դրամ նպաստ տա։
Այստեղ իհարկե կան կարգավորումներ եւ այլն, կկարգավորենք այդ ամեն ինչը եւ կարծում եմ շատ նաեւ սոցիալական էֆեկտ է ունենալու եւ նաեւ մեծացող աշխատատեղերը լրացնելու համար լրացուցիչ խթան է։ Ընդհանրապես մեր սոցիալական քաղաքականությունը մենք ասում ենք եւ անում ենք քայլ-քայլ առանց կտրուկ գործողությունների։ Մեր խնդիրը հետեւյալն է, որ պետության սոցիալական քաղաքականության շահառու այդ առումով պետք է լինեն միայն մարդիկ, ովքեր գործունակ չեն։ Եթե մարդը գործունակ է, այսինքն կարող է աշխատել, թող աշխատի։ Ինչու պիտի մյուսները աշխատեն, իսկ մյուսների աշխատանքի հաշվին ինքը ստանա սոցիալական նպաստ, էլ չեմ ասում, մի հատ էլ տանի խաղադրույք քանի եւ պարտվի թե կհաղթեց ուրիշ պատմությունը։ Բայց կարծում եմ սա սկզբունքային գիծ է, որը մենք հետևականորեն պետք է տանենք։ Համեցեք, բան եք ասել, համեցեք։